Բարի օր, սիրելիներս։ Ստացել եմ հերթական պատվերս, ճիշտ է, մի օր ուշացումով, ինչ մի օր, մի քանի ժամ ուշացումով եմ նկարում ու արդեն ինչ որ բաներ տեղում չեն, քանի որ իմոնք շատ անհամբեր են, հենց գրեցի ապրանքը ստացել եմ, ոմանք եկան ու անմիջապես տնից տարան, չսպասեցին, ունենք նոր կատալոգ, սա արդեն 11-րդ կատալոգն է, նորեկի նվերով, հիշում եք իր մասին պատմում է, իրան էլ շատ սիրում եմ, շատ լավ նվեր է, պետքական, ինչն ամենակարևորն է, հիմա ցույց տամ այն ինչ որ մնացել է, Արոմանիայի օծանելիքներն են, ակվան, վանիլան եւ սպիտակ թեյը։ Իդեպ, եթե չեք նկատել, իրանք ակցիայով են, երկու հատ գնում եք, երրորդը գալիս է ընդամենը 10 դրամով, շատ լավ առաջարկ է, իմ սիրելի գելերն են, բոլոր տեսակների, սայլի պատվերը, այս էլ զեղչի կտրոններ, որ իհարկե կտան պատվիրատուին, սիրով, ընդունենք այս մեկին, ստեղ ինչ-որի համար նախատեսված ինչ-որ շիճուկ աչնարագացնող, անկեղծ ասած ինքս չեմ օգտագործել, ոչինչ ասել չեմ կարող, բայց եկեք հիմա բացենք հենց իրը։ Ոչ մի տարօրինակ բան, այսպեսի տեսք ունի, կարծես հոտել չունեք, փորձեցի հոտել, հոտել չունեք կարգին, շարունակենք։ Այստեղ ոտքի կրեմներ են, որոնք իդեպ շատ զարմացրել են պատվիրատուին, քանի որ շատ լավ օգնում է, բայց ինչին է օգնում, եկեք հիշեմ, կարծեմ նույնիսկ ոտքերից ցավն է հանում ու նաև ճաքերի դեմ ինքը իր մեջ ոսկ ունի, մեղվի ոսկ։ Այստեղ շամպուններ են, մի թիվային տիրեսնևը եւ իհարկե ձեռքի կտրոններ։ Անցնենք այս մեկին։ Այստեղ պատվերների հետ ստացել եմ նվերներ, հասցրեցի օգտվել այս ակցիայից, ինչպես ուզում եք, եթե դիսվեցի։ Այս ատամի մածուկները ստացել եմ 10 դրամով, հետո արդեն պահեստում վերջացավ, ակցիան արդեն էլ չէր աշխատում, սրանք իհարկե սիրով կնվիրեմ, ակվա սպրեյ ունենք, միանտել այսպիսի, ոտքերի հոտազերծիչ գրեմ, որը սխալմամբ երկու հատ եմ պատվիրել, բայց ինձանից մի հատ էին ուզել, եթե ինչ-որ մեկին պետք է գրել կտամ, ինչ ունենք այստեղ էլ, էլի ոտքերի նույն կրումից, ուզամ չեմ սխալվել, կարծում 6 հատ էին ուզել, այսպիսի էլի ակվա սպրեյ, ատամի թել, ես կոտն ասեմ, եկ ուծե չգիտեք, որպիսի պրադուկտ ունենք, 15-14, շատ գոհ են, առաջին անգամ չի որ վերցնեն, ու անդհատ պատվիրում եմ, ես էլ ավելորդ են կրեմն է վերվեցնում է, արդեն տեսնում եք, ես կրեմներից էլ արդեն մշտապես ունենում եմ, անիվոր ամեն անսպասելի պահերին զանգում ուզում են, Վիտամանիայի սոճարներից, այստեղ ունենք իմ սիրելի այս ուշարքի տոնիկը, էլի պատվերը, ենք ես կողմ, ես էլ կերն է իմ խորդով պատվիրատում որոշեց սա վերցնի, լակրեմի գնդիկավորները, հա, սա էլ մեկ ինձ համարը, քանի որ մեզ պարվել է, և ես էլ պատվերը, էլ ինչ կարտա ոտքի կրեմներ, և ես ումոյի գելի աղջիկների համար եմ վերցրել, այստեղ նոր բան չկա, այստեղ վերցրել եմ այսպիսի ինչ-որ բան սպառավաճառքի մեջ է, ճիշտ ասած, մի հատ վերցրեցի, շատ էլ լավ գնով է տալիս, ինքը կոշիկների վրա հավաքնելու համար, ինչ-որ պաշտպանիչ, հետո բացեմ նայենք մի վայրկյա, երեխեք, այս ինչ տեսք ունի, բավականին լավ, չգիտեմ, որակով է երևում, ես երկս մցեցի, հիմա մի րոպե հանեմ, ես էլ վրայից այսպես ինչ-որ բուշկաներ է կոչկվող, ջրի գնով է, ինչ ճիշտա ճիշտը, եկեք կոդն ասեմ, բայց կպատվիրեմ, նոր կտեղադրեմ, չտանեք, 11-18-18 սլատքի մեջ եք ընդրում սա, չապն էի կասկածում, մտած մեկավա շատ փոքր լինի, բայց բավականին մեծ է, այնպես որ կվերցնեմ, տունը թող լինի, լավ բան է, գիննել եսիմ ինչ չէր։ Եվ այստեղ նաև սպառավաճառքի միջից վերցրել եմ այսպիսի բալանսավորող դիսկ, որը երեխաները արդեն մեծ հաջողությամբ փորձարկել են ու փորձարկում են ամեն օր, օրը մի քանի անգամ, այսպես դրել ենք տուփի մեջ, իբր նոր է, ոչ մի ձեռք չի տվել, բայց երեխեքը արդեն մի խոսքով այս կօգտագործենք և սպառավաճառքի մեջ էլի աստակիսլատի ձեր խորհուրդը անպայման վերցրեք, եթե դեռ մնացել է 910-171 ներոց հատկապարան, շատ օգտակար բան, որը խաղ պլյուս ուղեղի զարգացում է, երկու կիսագնդերի հավասարաչափ զարգացում, երեխաների համար շատ կարևոր է, կենտրոնացնում է ուշադրությունը, մարզում է բնականաբար մարմինը,
Մի խոսքով շատ լավ բան է։ Այս երեխան համպես սպասում եմ, որպեսզի ձեզ համար այս վիդեոն նկարեմ ու բացեմ ու սկսեն խաղալ։ Տեսնենք ինչպես կստացվի, իրա մասին առանձին վիդեոլ կնկարեմ իր առավելություններով, անպայման վերցեք, էլի շատ լավ գնով են տալիս։ Մի խոսքով այսքան աղջիկներ ջան, բարի գնումներ բոլորին, լավ եղեք։